Молодое поколение армянских солдат, чья гордость не позволит врагу ворваться в их отчий дом. Воины, которые сегодня стоят на страже своей земли. И они готовы ценой жизни отстоять мир для своей страны. Ради памяти предков, ради будущих поколений. Ирэнс катарас харагордусумеров абасуцэцин мэр ворж жоголотин, вор наранг пэтке хамахамбаз динэн. Цангацат пахи манаман. Наман иравичакнэрон, кани вор жоголорти хамахамбазуцан вэ. Мэйайн ханарабор пахпанэл мэр хайрэник. Ինքը գործով ցույց տվեց, ինքնուսեւ աշտի համանատար։ Սաղս ունենք վերցնելու օրինակ, որովհետև գիտակցված նմանատիպ քայլերին գնալը դա հերոսությունը մի քիչ ավելի մեղմա ասած։ Իրանից առավել ոչ մեկ չէր կարող անել։ Ինքը արել է այն, ինչը որ կարար աներ ամենալավ սպան կամ ամենապատրաստված զինծառայողը։ Արմենակ Ուրֆանյան, Հայաստանի զինված ուժերի կապիտան, Վաշտի հրամանատար, որն ապրիլի 2-ի գիշերը առաջիններից մեկն իր վրա ընդունեց հակառակորդի հարվածը. Հայրենիքի անվախ մարտիկ, ժառանգորդը անցյալի մեծ ավանդույթների, նա մարտնչեց ինչև կյանքի վերջին վայրկյանը և զոհվեց կանգնելով ճշնամու ճանապարհին։ Նա իր արի պահվածքով, իր կեցվածքով ապացուցեց մեզ բոլորին, որ այսօրվա մեր հրամանատարը միշտ էլ կաղմած էր զինվորի կողքին, ինչու՞ չէ նաև առջևում։ Եվ նա իր թիկունքում պատսպարելով բոլոր զինվորներին փորձում էր միայնակ, ճիշտ է, զինվորների օգնությամբ նաև պաշտպանել այդ մի փոքրիկ մասնիկը մեր հողի։ Здесь сражался и капитан Арменак Урфанян, воин, ровесник армии независимой Армении. Եվ միշտ հավաքույթների ժամանակ ասում էր, որ մարտի ժամանակ ես ոչ մի քայլ հետ չեմ եթալու, հարց ենք տալիքի, ասում է, որովհետև կարողա դրանից 50-60 տարի անց ամեն ինչ փորձել եմ տամեն վարկյանի համար, որ նորից հայտնվեմ խրամատում ու հետ չքաշվեմ։ Դրա համար ասում եմ, ես պետք է ես պահին անեմ այն, որ 50 տարի հետո չփոշմանեմ իմ արածի համար։ Արմենակ Ուրֆանյանը ծնվել է 1990 թվականի հունվարի 28-ին Երևանում, Մերս Ուրֆանյանի և Համես Ներսիսյանի ընտանիքում։ Նա գրեթե հասակակիցն էր իր նոր երկրի, անկախ Հայաստանի, և մեծացավ իր պատմության հետ միասին։ Դեռ մանուկ էր, երբ ընտանիքը որոշ ժամանակով տեղափոխվեց Ռուսաստան, բայց այստեղ էլ շարունակում էր ապրել երկրի հոգսերով։ Արմենակին և կրտսեր եղբորը Ֆրանսին ծնողները դասյարակել էին հայրենիքի հանդեպ նվիրվածության ոգով։ Վազգեն Սարգսյանին էին շատ ցույց տալիս Հայաստան, ասենք ռուսական կանալներով, այն ժամանակ դեռ չկար Սպուտնիկներ։ Ինձ հարցնում են, ինքը ով ա եղել։ Ե Վազգենի պատմությունն էի պատմում, որ ինքը հայրենասեր էր Ղարաբաղյան շարժման։ Իրանք ուշադիր երկու եղբայրը պարկում են Մաճակալի, լսում են իմ պատմությունները։ Армянский народ сражался и победил в войне за свободу Карабаха. И желание стать надежным защитником своей родины с детства пропитало душу Арменака. Կողքովանցնում էինք համբանի ուսումնարանի Սուվորովի, միշտ հետաքրքիր նայում էր, ասում էր, ես էստեղ եմ սովորել, իրանկարները բոլորը, ինչքան ղեկավարներ կան, հա, ռազմականին վերաբերվող զինվորականի, ինքը դրանցով նկարներ ունի։ Արմենակը դեռ պատանեկությունից ինքն իրեն իբրև մարտիկ էր դասյարակել, զբաղվում էր թեյքվանդոյով, հետո ջուդոյով ու սամբոյով, մասնակցում էր և հաղթում մրցումներում։ Շատազոր ուժ ուներ ինքը, ուրեմն Ռուսաստանում, մինչև Ռուսաստան գնալը թեյքվանդո պարապեց, հետո գնացինք Ռուսաստան, այնտեղ սամբո ջուդո են եղբոր հետ գնում, մեծ տարիքում, որ արդեն ինքը պետք է միջնակարգ լիարժեք ավարտեր, այդ ժամանակ ինքը էլի հաճախել է թեյքվանդոյի, медальներ ունի։ Семья Урфанян жила ещё в России, когда Арменак заканчивал школу. Он уже твёрдо знал, кем станет. Он будет офицером, офицером армии своей страны, Армении. Ինքը անընդհատ ասում էր, որ ես չեմ մոռանա, որ ես Վազգենի տղան եմ, որ ես բանակի տղան եմ, որ վերջերս էր, որ ասում էր, ես բանակի տղան եմ։ Սկզբում ընդունվեց Երևանի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի հրետանային զորքերի ֆակուլտետ, ապա տեղափոխվեց հետևազորի բաժին։ Նա համարում էր, որ միայն թեժ կռվում մարտնչելով ինքը կդառնա այն, ինչ երազում էր դառնալ մանկուց։ Сюда в Мардакерт Арменак Урфанян попал сразу после окончания военного училища. Он оказался в краю, о котором мечтал, защищать который ему велели его дух бойца и историческая память его народа.
Հետո որ արձակուրդ էր գալիս, արդեն կուրսանտական ժամանակ սովորում էր, ասում էր, ես ուզում եմ Ղարաբաղ գնամ։ Եթե հանկարծ ես Ղարաբաղ էլ ինձ ուրիշ տեղ նշանակեն, ասես ես գնալու եմ Սերյան Օհանյանին դիմում գրեմ, գնամ Ղարաբաղ։ Каждый день защитой этого края казался для Арменака самым важным днём его жизни. Целых 2 года он не покидал этой земли. Երկու տարի ինքը տուն չեկավ, ասենք, զուտ ծառայությանը նվիրվեց, մինչև որ իր հարսնացուի հետ ծանոթանալը, արդեն սկսել է շուշուտ իր արձակուրդները այս անգամ օգտագործեց։ 26-ամյա կապիտան Արմենակը իր զինվորներին փոքր եղբայրների պես էր սիրում, հոգեր տանում տղաների կյանքի նրանց մարտական նկարագրի համար, եւ նրանց մասին խոսելիս միշտ ասում էր՝ իմ տղաները։ Շատ նվիրված էր զինվորին եւ զինվորի համար ոչինչ չէր խնայում։ Նա ամեն բան անում էր իր ռոտայի համար։ Եվ մինչև վերջին վայրկյանում ես մեզ հետ էր նա։ Թե ֆինանսական, թե ինչով կա, ես պետքա իմանամ, ես ձեր հրամանատարն եմ, թե ընտանիքում ես պետքա իմանամ։ Здесь на этой земле Арменак вступил в свою настоящую взрослую жизнь. Отпраздновал своё 25-летие. Որինքը տուն էր գալիս, տունը լցվում էր, տունը լցվում էր, լուսավորվում էր, տաքանում էր, ես չգիտեմ ինչ ձեզ ասեմ, ինչ էր կատարվում տանը։ Ծառայական ժամը ավարտվելուց հետո միշտ ձգտում էր հավաքվել միտե, ուրախանալ, քեֆանել, պատմել, կիսվել, մի խոսքով շատ ընկերասեր էր, շատ։ Հետրվարին Արմենակը նշանվեց Գոհարիկի, ազնվությամբ, բարությամբ ու պորտքումների մակրությամբ իրեն նման աղջկա հետ։ Այս տարվա ամռանը նրանք պետք է ամուսնանային։ Ինքը Գոհարիկին համոզում էր, որ արի Ղարաբաղ գնանք Մարտակերտ։ Պատկերացնում եք, ինքը ոնց որ չուզենար էլ թողեր գալ Մարտակերտը։ Արձակուրդ վերցրեց, գնաց նշան դրեք, շատ էր ուրախացել, հետ գալուց հետո միշտ փորձում էր, ասում էր, ծառայություն ունես կազմակերպեմ, որ կարանամ գնամ ամուսնանամ ու ընտանիքով վերադառնամ ստեր։ Արմենակն իր մեջ զուգակցում էր սպայի կոչմանը հարիր ամենագեղեցիկ բաները։ Գեղեցիկ մարդիկ, գեղեցիկ մարդ իր դժվար ու ազնիվ գործ նիմացող և մեծարող։ Նա մեկն էր, որին մեր օրերում էլ քաջարի ու ամրասիրտ ասպետ են կոչում, իր երկրի հավատարիմ մարդիկ և իր զինվորների համար նվիրված հայր։ Իր ինքնավստահությունը, իր համեստությունը, ես չեմ պատկերացրել, որ որևիցե անգամ կարող է ինքը վիրավոր լինի կամ նման բան։ Ինքան վստահ եմ, հավատացեք, որ վստահ եմ իր վրա շատ։ Հենց հարցնում եմ ոնց ես, ասում եմ, ինձ էլ ասում, իր լեզվով կարելի է ասել, սախտոշնի է։ Здесь, в этой земле, которую Арменак защищал, для него заключалась вся его сила к родине, к своей земле, к своему народу. Лишь защитив эту землю, он понимал, что защищает свою страну. Անգարսլսելա կարողա դե քլինիկա ինչ-որ շարժ կամ ինչ-որ ազելով գնացել է այդ պոստելի սաղ ծողքի մասին մտածել է։ Միշտ անհանգստացել է, միշտ փորձել է լավը անի էլի, բարեսիրտ։ Մարտի վերջին հայկական դիրքերը ենթարկվեցին կատաղի գնդակոծության, բայց այն, ինչ պատահեց ապրիլի 2-ի գիշերը, աննախադեպ էր։ Թշնամին հսկայական ուժերով գրոհեց Ղարաբաղի պաշտպանության ամբողջ գծով։ Նա վստահ էր, որ դա շատ արունաթափի ու չպետք է հակառակորդի։ Ու ինքն ասում էր, ես վստահ եմ, հաստատ պահելու եմ, հաստատ պահելու եմ։ Ու ցանկացած վտանգավոր ուղղության վրա իր վաշտի տարածքում որոնում էր, նա միշտ ինքն էր ձգտում, որ լինել ամենավտանգավոր ուղղության վրա։ Арменак не мог отступить с этой позиции. В этом был весь его характер. Он никогда и ни в чем не проявлял и долю слабости. Он сражался за родину, а значит, уступить он не мог. Храматлерна, вот это я у нас это амси мекицеркусы гишера, это марта, мы кганг антерамасы, вот это дирковору вас марта им варом таганера. Ваште рамаатари ղեկավարությամբ նկատեցինք հակառակորդի կողմից ԴԽ-ների ներթափանցում, որտեղ տանկը առաջ էր գալիս դեպի մեր մարտական դիրքում, դիրքի վրա,
նրա հետևից պեխոտան էր գալիս, մոտ մի 150 հոգից 300 հոգի մոտավորապես։ Ամբողջ մարտի ժամանակ նա կապը պահում էր, եւ նրա վերջին նախադասություններն եմ հիշում, որ ասում էր, մարտը վարելու եմ ու ձեռքիս տակ ընկած բոլոր միջոցներով խոցում եմ, ասում էր, հաստատ դիրքը պահելու եմ, չեմ տալու։ Գիշերվա ժամը 3-ին դիրքը, որում հերթապահում էր 4-րդ վաշտի հրամանատար կապիտան Արմենակ Ուրֆանյանն իր մարտիկների հետ, ենթարկվեց հրետակոծության։ Իսկ հետո այն գրոհելու եկան ճշնամական տանկերը ու հարյուրավոր ադրբեջանցի զինվորներ։ Արմենակն իր 6 մարտիկներին հրամայեց շրջանաձև պաշտպանության դիրք գրավել եւ ընդունեց մարտը։ Հետագա իրավիճակների զարգացումից արդեն ակնհայտ է դառնում, որ դա ոչ թե նախկինում դիվերսիոն գործողությունների նման ինչ որ գործողություն է հակառակորդի կողմից, այլ դա նման է լայնածավալ հարձակման հրետանային նախապատրաստության։ Ուրֆանյանը հասկացել է, որ եթե այդ մարդական դիրքը հանձնվի հակառակորդին, մեր մնացած մարդական դիրքերը հակառակորդը արդեն շրջափակման մեջ էր վերցնելու։ Ու անհավասար մարդ է եղել, որովհետև ոչ թե 10 անգամ են շատ եղել, այլ երևի մի 50 անգամ։ Զանգեցին դիվիզիայից, ասցին, որ շրջանաձև պաշտպանության անցնենք ու 16-18 պոստերի վրա 100% հավանականություն կա, որ դիվերսիա լինելու։ Դուս եկանք, սաղս համար մեկ կանգնեցինք, երևի մի 10 րոպե էլի ու բան, ես նկատեցի, որ իրանց կողմից սկսեց կարմիր լույս երկնքից վառել ուժեղ, ու մի քանի վայրկյան հետո այդ բան ականանետների ձեն էլի եկավ արդեն։ Բացում ենք մեր խրամաբջիջները Քալեցյան հետ գալինում դիտակետում, վաշտի հրամանատար Սլոյանքի հրամանը դինում են դիտակետից մի քանի մետր դեպի բլինդաժ, ես լինում եմ տաչի վրի հրամաբջիջում, Զուրաբյան Անդրանիկը եւ Աբաջան Ռոբերտը լինում են դամբի վրա դիրքավորված։ Նրանց հետ մղեցինք եւ չթողեցինք մեր դիրքը գրավել որպես առաջնորդ։ Նրա գործողություններից են մնացած զինծառայողները ոգևորվել եւ ավելի ճիշտ գործել։ Это был тот бой, ради которого Арменак воспитывал в себе воина и командира. Впереди множество вражеских солдат. Он с группой таких же, как он, героев, сражается не за свою жизнь, а за Арцах, за Армению. Մի ամբողջ գումարտակ չէր կարող մոտիկանալ դիրքին իր ստեղծած կրակակետերով, ճիշտ դասավորվածությամբ։ Այսինքն ամեն կրակային միջոց դասավորել էր նենց, որ չէին կարողանում մոտիկանալ դիրքին։ Նրանք հերոսներ են, որտեվ նրանք խնդիր են ստացել, որ մարդական դիրքը թողնեն դուրս գան, ինքը ասել է չեմ թողալու, մինչև վերջ մնալու են ու մինչև վերջ պահելու են։ Եկել են, հա պահել ենք, մել ենք պահելու, էստից դուրս չեմ գալու։ Ոչ մի քայլ հետ սկզբունքով ինքը մնացել է մեր բանակի կարկախոսով։ Խոսքեր չեմ գտնում, ասեմ, մինչև վերջի շունչը կանգնել են, ոչ մի քայլ հետ գնալով։ Նահանջի հրաման Վաշտի հրամանատարի կողմից չի տրվել, նա ըստ ազնակազմի վկայության հրամայել է, որ միջևերջ կռում են։ 7 հայ մարտիկներ կապիտան Արմենակ Ուրֆանյանի գլխավորությամբ հեշտությամբ հետ մղեցին ճշնամու առաջին փորձը։ Խփվեց 1 տանկ, իսկ ճշնամու զինվորները հետ շպրտվեցին մեր դիրքերից։ Երկրորդ գրոհը նախաձեռնվեց ավելի մեծ ուժերով։ Դեպի Արմենակի մարտիկների դիրքեր փորձում էր ճանապարհ հարթել էվակուացիոն մեքենան, բայց Արմենակը ոչնչացրեց նաև դա, թշնամին կրկին նահանջեց։ Հակառակորդը մեծաթիվ ուժերով գրոհել է դիրքի վրա աջ թևից եւ առաջին գրոհը տղաների կողմից ետ ամղվել, քիչ հետո հրետանակոծությունից հետո կրկին գրոհել է, երկրորդ անգամ արդեն զրահատեխնիկայի տանկի աչակցությամբ 1 տանկ հասել է դիրքը, այս հատվածը նռնականետով խփել են տանկին, տանկը փախուստի է դիմել եւ հետեւակին էլ հետ են շպրտել դիրքից։ Կապիտան Ուֆանյանը գիտեր, որ հաստատ չեն կարանալու էլի պայինք, որովհետեւ ինքը որ նայում տենում էր այդքան մարդ, մենք չենք տենում, բայց մինչև վերջ մնաց այնտեղ կանգնած, հաստատ գիտեր էլի, որ այդ 3-հատ սնարյադով 3-հատ տանկ հնարավոր չէր կանգնեցնել, կամ 7 հոգով 200 հոգու հաստատ չէին կարողանալ կանգնեցնել, բայց որ
կամբատն էլ դաժը զանգել ասել չեմ նա անջելու ինչ վերջ մնալու եմ։ Ինժիրային տեխնիկան եւս Վաշտի Ամատարի կողմից խփվել են առնական հետով եւ փախել, փախուստի է դիմել եւ հետեւից կրկին խփել է եւ փչացել մնացել է ճանապարհին։ Այնուհետեւ առանց ինժիներական տեխնիկայի հետևակը հակառակորդի մեծաթիվ գերակշիռ հետևակը մոտ 300-400 հոգով անցել են գրոհի դիրքի 7 հոգու վրա։ И третью атаку отбили бойцы Арменака. Теперь на горстку бесстрашных бойцов был обрушен целый шквал артиллерийского огня. Арменак был сражен разрывом снаряда. Рядом с ним погиб его солдат, рядовой Езид Керам Слоян. Эн храма Баджижна, вортовец, Рима Слоян Керама, ев капитан Урфаняна, марта инвару. Երրորդ գրոհը կասեցվել է Սլոյան Քարամը որպես գնդասրորդ իր խնդիրը շատ գերազանց է կատարել, որովհետև նրա բացասկրակի հատվածում, որ նայում ես հակառակորդի կողմերը, դա միայն կարաշատ պատրաստված զինծառայողը նման կերպ արվի։ Մենք օրինակ տարբերություն չենք գնա։ Մենք հայ ենք, թե Եզդի, օրինակ մեր ընկերության մեջ համայրա 90%-ով նույն ավանդույթներն է, որ շիվան չկա, նույն հայն են, ես կասեի։ Նույն հայի նման, հայ զինվորի նման, Վաշտի հրամանատարի կողքը գտնվելով մինչև վերջ, մինչև վերջի փամփուշտը, նույն հողի համար մեր ծառայող ընկերը մահացել է Վաշտի հրամանատարի կողքին։ Հակառակորդը հետաքաշել իր ուժերը եւ սկսել մեծածավալ հրետանակոծություն դիրքերի վրա։ Եվ հրետանո արկերից մեկը ընկել է մարտվարող հենց Ուրֆանյանի դիմացը, մոտ 30-40 սանտիմետր հեռավորության վրա, այ այս է փոսը, որ երևում է այդ արկի պայթունից տեղում զոհվել են Վաշտի Ամատար Ուրֆանյանը եւ Սոլոյանը Քարամը։ Ես որ ծաղթեմն ինա, մի օքի արդեն բարձրացավ դամբի վրա, բան, դիրքավորվես, բայց հրացանը որ ես ուզում էր խփել, Ուֆանյանը խփեց ընկավ դամբի վրից, հենց այդ իր կարակոցից հետո միանգամից տանկեր թե ինչ էլ կարակեցին իրանց յաչեիկի վրա։ Դե պարոն կապիտան Ուֆանյանը մինչև վերջ մեզ հետ մնաց, կռիվ տվեց եւ հերոսաբար զոհվեց։ Նույնն էլ իմ բոլոր ընկերները, ով եղել է իմ հետ իմ դիրքում, նույն դիրքում որտեղ որ ես եմ, բոլորը հերոսաբար մինչև վերջին կաթիլանին ու տվեց մեր դիրքի համար, մեր ամբողջ անձնակազմի համար։ Արմենակի դաստիարակած մարտիկները, նրանք, որոնց համար նաև հրամանատար էր եւ ընկեր եւ տոկունության ու խիզախության օրինակ, չերերացին ու չնահանջեցին։ Համարյա 2 ժամ շարունակվեց հայ մարտիկների քաջ յոթնյակի մարտը թշնամու գումարտակի դեմ։ Եվ միայն այն ժամանակ, երբ ադրբեջանցիները ներխուժեցին խրամատներ, ողջ մնացած 3 մարտիկները հեռացան հարևան դիրք։ Նմանատիպ բարդ պայմաններում ազնակազմի իր զինվորները իրան հարգեցին, իր խոսքը ընկալեցին ու կատարեցին այնպես, ոնց որ ինքն էր ասում, ոնց որ իր բնավորությունն էր թելադրում։ Քրսե սերժանտ Աբաջյանը հրամանատարությունը վերցնում է իր վրա եւ պատնեշի վրայից սկսում են շարունակել մարտը։ Հակառակորդը սկսում է թափանցել դիրքի դիտակետի կողերով, նրանք համար մարտ վարելով նահանջում են դեպի կացարանի ուղությունը եւ այդ ընթացքում վիրավորում է Քրսես Ժանտ Աբաջյանը եւ գնդացրող Շարքային Զորաբյանը։ Զորաբյանը սկզբից ստեղից է աշխատել, հետո նահանջելուց հետո պատնեշի վրայից էլի կրակակետից շատ համար, շատ նորմալ դիմադրություն են ցուցաբերել և պատճառել հակառակորդին շատ մեծաթիվ կորուստներ։ Ещё двое бойцов. Старший поста младший сержант Роберт Абаджан и пулемётчик Андроник Зурабян, оба раненые, отступили в последнюю боевую ячейку, где сражались до последнего патрона. Зурабян скончался от потери крови. Абаджан до конца держал связь с командиром батальона,
сообщая все, что происходит в бою, давая ему конкретная информация, откуда они смогут прорваться. А когда азербайджанцы приблизились к нему, он взорвал себя последней гранатой, забрав с собой окруживших его врагов. Капия дурсекел диркиавака, сержанта, аселовор, Зурабьяна Виравор Вичаком, ЕВС Виравор Вичаком, Буджиджайн Херрахосов, Капеле Ирахрама Таруцанхет, Гетнуменг Артун Хертапохи Храматум, Ченк Караганум Дурскал, Сакайн Нарнаки Мота, Артен Огака Ханвац, Етеха Каракорта Мотикана, Ясиска Пайтецнем, Чем Хазнави. Генацелен Разор Данен Хетеви Комис Генан, Ет Пайнелька Турка Генацет Ячейкен Мотес. Տարակցրել է էլի Աբաջան Ռոբերտի իրան։ Քիչ հետո կրկին հեռախոսով կապվել է գումարտակի հրամանատարին, ասելով, որ արդեն միայն ես եմ, գնդացորդը ևս մահացավ ծանր վերքերից և գտնում եմ այստեղ պատրաստ, նռնակը ձեռիս պատրաստ։ Ընդամենը մեկ դիրքի համար մղած մարտը թշնամուց խլեց բոլոր ուժերը։ Ադրբեջանցիներին չհաջողվեց պահել իրենց գրաված դիրքը։ Այստեղ ժամանակին հասավ գումարտակի հրամանատար մայոր Էդիկ Մալոյանը մարտիկների փոքր խմբով, 4 սպա մեքենայի վարորդը ու բուժակը։ Նրանց հաջողվեց կանգնեցնել թշնամու առաջխաղացումը, իսկ քիչ անց հայ մարտիկները հետ չպրտեցին թշնամուն։ Թիկունքից առաջին օգնությանը ասել, որ մայոր Մալոյանը իր տեղակալների հետ մոտ 8 հոգով անցել են գրոհի։ Չենք պատկերացնում, որ հակառակորդը այդքան շատ կարարելն էր։ Որ արդեն մարդական դիրքին մոտեցել ենք, տեսել ենք իրանց քանակը, ինչ շատ են իրանք, էլի, շատ են եղել քանակով, մոտավորապես 150 ավել մարդ են եղել, դե։ Դե արդեն գնացել ենք, չենք կարա հետ գանք, լավ է մնանք, քան հետ գանք։ Իրար հետ առաջանենք դեպի 16 պոստ, տեսնում ենք, որ 4 գումարտակի հրամանատարը, 1-2 գումարտակի հրամանատարը արդեն պոստի հետևի թամբի վրա են դիրքավորված։ Հետևաներ մեր ծամպացեղ մի քանի գնատան հետակրակում ու առաջանում ենք պոստը հետում վերցում։ Իրան ձենքերը բանսաղ ընդել լծաձեղը, արդեն հրաձուկությունը ընտամենը 10-15 մետրի վրա իրանք փախնում են ու մենք կրակում ենք։ Այնքան շատ են եղել, որ նույնիսկ նշան չենք բռնել կրակելուց։ Айденс Хагарагорта, Айд Тараскун Кодовеле. Армена Курфанян со своими бойцами совершили подвиг. Сражаясь без страха и до последнего патрона, они настолько ослабили врага, что тот остановил наступление и скоро был отброшен назад. Мер таганеле минче верш, верчу пампуште, и ланцет карривенале. Ишкан карацелен, манацелен мардаган диркун. Вошмек чи пахе, вошмек тегис душ чиеге. Մինչև են վերջի մարտը մնացել է մարդական դիրքում ու դիրքում զոհվել է։ Համառ մարտ էր և տղաներին հաջողվել է ցուցաբերել խիզախություն Վաշտի հրամանատարի ղեկավարությամբ և գլխավորությամբ, բազմաթիվ անգամ գերիշխող ուժերին ետ շպրտել, թույլ չտալով նրանց մխրճումը, զորամասի պաշտպանության խորքը։ Ու բացի այդ, ինքը այնքան լավ հրամանատար էր, որ մինչև վերջի վարկյանը մնաց, պահեց ու կատարեց մարտական խնդիր։ Ինքն էր անում ամեն ինչ, չթողում մենք անենք, ինքն էր մինչև վերջի շունչը պատրոն չի ունեցել, արդեն գրանատներով էր սկսում կռիվ անել, մինչև վերջ կռվել։ Այդ խրամը բջիջից դասը հետ չի գնացել, բայց դե որ ուզենար կարար անշտար գրավեին, մենք սաղմում ենք սաղս, ոչ մեկիս ոչ մի վնաս չլինի։ Իմ կարծիքով իրանք հասարակ զինվոր չեն եղել, հասարակ զինվորներ չեն եղել, որտեղ կար իրանց մեջ թրաշով, տարիկով, բոյով, ուրիշ զինվոր չեն էլ իրանք։ Տեսել եմ մենակին ոդի տակ ընկած եղել են իրանք 18 հատ, ես հաշվել եմ իմ ձեռով, 18 հոգի հենց մեր դիդակետի կողն են եղել ընկած, չհաշված դրանից առաջ այդ խրամատի մեջ իշքան ունեցել են իրանք դիակ։ Արմենակը հաղթեց իր վերջին մարտում, նա չնահանջեց, որովհետև չէր կարող ապրիլյան պատերազմի Ղարաբաղի համար հերոսական այն 4 օրերի հաղթանակը տալ թշնամուն։ Եվ թշնամին այս անգամ էլ ստիպված եղավ զինադադար խնդրել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր հայ զինվորի մայրերին, որ կարողացել են նմանատիպ հայրենասեր տղաներ դաստիարակել։ Եթե ինքը չլիներ, չգիտեմ էլի ինչ կարող լիներ։ Եթե օրինակը սաղի համար, մենակ հիմա ամբողջ էլի սաղ
Հայաստանի համար բոլինակավոր է, հողի համար մինչև վերջ պետք է կրվես։ Իսկական հերոս այն է, որ մինչև շուն վերջի շունչը կրվել է հակառակորդի դեմ, ասենք ինքը գիտեր էլի, որ ընդեղան սաղչի դիտվելու, բայց պոստից դուրս չի եկել, մինչև վերջի շունչը մնացել է։ Այո, նա որպես հրամանատար, նա որպես մեր մարտական ընկեր միշտ էլ կմնա մեր սրտերում, միշտ էլ նա օրինակ կծառայի մեր բոլոր հրամանատարների, մեր որ զինծառայողների համար։ Капитан Армена Курфанян. Он стал одним из тех героев, кто написал новую страницу истории армянского народа. Воин, который, защищая свою землю, погиб непобежденным. Офицер, сделавший непобежденными своих солдат. Он выполнил свой долг до конца и указал путь к победе другим. И поэтому он герой.